Հաղորդավար հումորիստ դերասան Գարիկ Պապոյանը հրապարակել է Հոլովակ Ինստագրամյան հարթակում դիմելով օտարերկրյա օգտատերերին և կազմակերպություններին։ Good morning, world. Ուղերձում մասնավորապես ասված է. Բարի լույս աշխարհ, հուսամ առավոտը բարի է, քանի որ այն կարող է բարի լինել միայն այն դեպքում, եթե հարևանը ձմռան կեսին չի դադարեցրել գազամատակարարումը, ինչպես որ Ադրբեջանն է վերջին երկու օրվա ընթացքում վարվել Արցախի նկատմամբ։ Առավոտը կարող է բարի լինել, եթե հարևանը չի արգելափակել դեպի տուն ճանապարհը, թույլ չտալով երեխային հասցնել հիվանդանոց։ Ասել է Պապոյանը, հիշեցնելով, որ ներկայումս 120 000 մարդ կանգնած է մարդասիրական աղետի առաջ։ Նա դիմել է բոլոր միջազգային կազմակերպություններին, որոնք պաշտպանում են մարդու իրավունքներն ու երեխաներին։ «Ձեզ համար գործ կա, կանգնեցրեք Ադրբեջանին», ասված է հայտարարության մեջ։